Հայր ջան, բարև, աշխատում եմ ինչքան հնարավոր է, այսպես ասած, հեռու մնալ հրապարակային ելույթներից, բայց դե գնալով անտանելի է դառնում որոշ բաներ սովորական, կենցաղային հարցերով եւ որ կապված է պետության, ինչ որ վճարումների կամ այլի հետ, ուղղակի բարդակի աշճանը այն աշճանի է հասցված, այնքան կներեք խոսքից համար անվոռու գլուխ է ամեն ինչը, այնքան անգրագետներով լցված է պետական համակարգը, որ ուղղակի մարդուն ոչինչ չի մնում, քան ուրեմն հիասթափված ձեռքերով օդ բարձրացնել ու հանձնվել։ Ինչպես հիշում եք, հայ հավաքի ժամանակ այս մասին խոսացել ենք, ես ասել եմ, որ հայ հավաքի ժամանակ մեզ ձերբակալեցին հունվարի 28-ին եւ հանրապետության հրապարակում կայանած իմիջիայլոց ցույց էին տվել, որտեղ կանգնենք մեզ, հենց ոստիկանները, ասել են այստեղ կանգնի, որ չխանգարես, քանի որ հավաքը այնտեղ է կանում, այստեղ կանգնացեք մեքենան, որ չխանգարեք, եւ մեզ ձերբակալելուց հետո էլ մեր մեքենաները, ուրեմն որտեղ որ ցույց էին տվել կանգնել, իբրև թե սխալ կայանած լինելու պատճառով վերցել են եւ տարել են ուրեմն տուգանային հրապարակ։ Երբ որ ես գնացի մեքենան կալանավորումից, ձերբակալումից ազատվելուց հետո մեքենան հետ ստանալու, ինձ ասեցին, որ մեքենան չեն կարող ինձ հանձնել, քանի որ ես ունեմ ինչ-որ դահքի կողմից 1.454.000 դրամի ուրեմն կալանք դրված։ Եվ մեքենաս այդ պատճառով ուրեմն կալանավորված է եւ ես պետք է այդ 1.454.000-ը մուծեմ։ Իհարկե ես գիտեմ իմ վարելը, ես գիտեմ, որ այդքան խախտումներ չեմ անում, չնայած մի քանի մեքենաներ են իմ անունով գրանցված, տարբեր մարդիկ են վարում այդ մեքենաները, մտածեցի հնարավոր է։ Փորձեցի ճշտել, իրավաբան ընկերոջս խնդրեցի, որը որ զբաղվեց այդ հարցով, ասեց, որ ես գնամ դահք։ Գնացի դահք, խայտառակություն է, դահք կոչված է, դա մի հատ բարդակի, ուրեմն բարձրագույն աստիճանն է։ Իմիջիայլոց այդ դահկը այս իշխանությունները չեն ստեղծել եւ այն ինչով ովքեր որ ստեղծել են, ինչի համար որ ստեղծել են, պարզ է դա մարդկանց գրփելու, թալանելու, քերելու, մարդկանց վերից տանելու դա մի ուրեմն միջոց է, որ ընդամենը իրենց գործառույթներից երևի միայն գիտեն նամակ ուղարկել, քեզ տուգանքի թիվ ասել եւ ասել որ գնա մուծի եւ արի դահկու մուծի, արի դահկ մուծի։ Մի խոսքով գնացի, չի երկարացնեմ, առանցնել ես 8 ամիսա տանջվում եմ, չեմ ուզում ձեզ էլ այդ ամեն մարունքներով ծանրաբեռնել։ Գնացի դահկ, հետ կանգնեցի, հերթս հասավ, այնտեղ ինձ ճանաչող մարդ գտնվեց, որը որ աջակցեց, տարավ, շատ բարեհամբույր, մոտեցրեց պատուհանին, փորձեցի ճշտել, ինչի համար եմ ես մուծելու 1.400.000, կարելի է ես իմանամ ինչի համար եմ ես մուծելու այդ 1.400.000-ը ինչից է առաջացել, որ մեղքից համար ես պետք է մեքենայի համար, այդ զինվորական մեքենան է, որ երևի Հայաստանի քաղաքացիներից ուրեմն եթե ոչ 90, ապա 80%-ից ավելի շատ է մասնակցել մարտական գործողություններին։ Կարևոր չի, դա կարող է լինել մի հատ խեղճ ու գրակ Ժիգուլի կամ մի հատ, չգիտեմ, ասենք, մի հատ աննշան մի մեքենա, ուզում եմ որ չկարևորեք մեքենան, որ ասեցի ինչա թե չի նշանակում, որ եթե այդ մեքենան պետք է հատուկ մոտեցում, մեքենաս է, իմ անունով գրանցված մեքենա է եւ տարել են, ձերբակալել են։ Ուզում եմ իմանամ ինչի համար եմ մուծելու։ Փոքր թիվ չի, 14,000 չի, որ ասես դե ջանդամ, իրանք այդ պրինցիպով են աշխատում, որ դու այնքան անտանելի դարձնեն վիճակը, որ դու ասես լավ է, ավելի լավ է, մուծեմ բրծնեմ։ Որտեւ իրանք մտածում են, որ բոլորը մեր քաղաքացիները իրանք նման պարապ-սարապ դեբիլներ են, որոնք որ ոչինչ չունեն անելու, բացի առօրից իրիկուն ճոից վազես, դահկից վազես, պահքից վազես, ղախ, ու տենց այդ ամեն ինչ այդ ղախպի մեջ մուծես գնա։ Որ տենաս չի ստացվում ուծել, ներվայնանաս ասես լավ է, թքած ախպեր ջան, որտեղ ասեք ինչքան փող է, հանես 10 մենակ թե բրծնես դրանցից։ Գնացի դահկ, կանգնեցի հերթը, հասավ, ինչպես ասեցի, մի տղամարդ էլ ծանոթ դուրս եկավ, օգնեց, ցույց տվեց, որտեղ պետք է գնալ, թե չէ, երևի կեսօր էլ դրա վրա ծախսենք։ Աջակցեց, մոտեցանք պատուհանում, մի հատ թուղթ տվեցին, որտեղ ցույց է տալի, որ այո, ես պետք է վճարեմ այսքան, բայց դե ինչի համար եմ վճարում, չի երևում։
ասեցին գնա տուն, ձեզ նամակով կուղարկենք, թե դուք ինչի համար պետք է վճարեք։ Ես եկա տուն, իրանց ասած 3 օր անցավ, ինչև է, մի շաբաթից հետո թուղթ եկավ, որ ես պետք է գնամ դահ եւ մոտենամ պատուանին, այսինքն այն ինչ որ ես արեցի մի ամբողջ օր այդ ուրեմն վարակի մեջ, որտեղ ասում են կորոնավիրուս կա, գնացեք դահի այդ բանը նայեք, ուրեմն այդ հերթերը նայեք, այդ շոկը նայեք, այդ անտանելի վիճակը նայեք ու այդ հերթը մի հատ կանգնեք, էլի տեսեք մարդ պետք է իրոք առողջ սիրտ ունենա, որ դիմանա։ Եվ իհարկե շանսերը որ չես վարակվի այդ ամբողջի մեջ այդ միջանցքում այդքան մարդ, այդքան հերթ, այդքան իրար քամակ մտած մարդիկ կանգնած այդ ոնց գնան հասնեն այդ պատուանին եւ այլն, եթե բախտդ բերես ոչինչով չվարակվեցիր, մանավանդ այսօրվա այս համավարակի պայմաններում, ապա գալիս ես դու մտածել ես որ հեսա կգա կգնամ աղբեջան մարդավարիկ իմանամ ինչի համար որտեղ եմ մեղ գործել գնամ մուծեմ բրծնեմ չստացվեց որտեղ նամակն եկա որ եկեք նորից կանգնեք հերթ այդ պատուանին մոտեցեք այսինքն այդ պատուանը որին գնացեք կանգնեմ մոտեցել եմ այն որ ասում այս պլանը քեզ որ դու ասում գարդիրոբի վրից ասում ով է դրե գարդիրոբի վրա ասում մերս ասում մամորը տովա տվե ասում քուրս բա քրոջը տովա տվե ասում աղբերս բա աղբորը տովա տվե ասում փեսես փեսուս տովա տվե փեսու տովա տվե ասում ես բա քեզ որից ասում առաջ ասեցի գարդիրոբի վրից տոշտի էտի այսինքն նորից այդ ամբողջ տանջանքների մեջով անցնելուց հետո նորից պետք է գնամ նորից կանգնեմ այդ անտեր հերթը եւ ես այստեղ որոշեցի որ ես չունեմ ոչ այդ ներվերը ոչ այդ առողջությունը ոչ էլ ուզում եմ այս քրոնիկական հիվանդություն ունեմ չեմ ուզում այս վիճակում դիմեմ այդ ռիսկի եւ գնալ ինչ որ տեղ որտեղ մարդկանց այդպիսի ամբողջ հավաքվում է շոկ ու քրտինքի մեջ չեմ ուզում գնամ ուզում եմ քաղաքակիր ձևով 21-րդ դարում ենք ապրում այս շեշ գլուխ են գովում որ բանը ժամանակակից տեխնոլոգիաների էս ինչերին ոչ մի բան ինչ ժամանակակից տեխնոլոգիա արա էշից հետ ենք էշով ճամփա գնալուց հետ ենք մենք հələ այսինքն այդ կոմպյուտեր մենակ դա ստեղծված է այդ նամակների համար է սև թղթերը որ գայս է որ մուծի այսքան դակ մուծի այնքան դակ մուծի այնքան դակ այդ է գալիս այս համակարգը ստեղծել են ձեր ասած նախկինները սրանից առաջ նախկինները այդ նախկինների արժանի ոնց որ այն վաղտ է եղել անպետ գրփելու բան դեցը սրանք էսեն ախպեր այն վաղտ նրանք են գրփե հիմա էլ մենք պիտի գրփենք կարևորը նամակը գալիս է որ դու պիտի վճարես վճարումն էլ պիտի անպայման գնաս այնտեղ անես ինչի արա կա գոյություն ունի բանկեր գոյություն ունի ասենք on-line սիստեմներ մարդը այս դարում պետքա կարողանա ոչ թե քաշ փողը տանի հասնի ասենք ես ապրում եմ Համզա Չիման ինչի պիտի գամ գնամ Հալաբյանի վրա մուծեմ ես ուզում եմ Համզա Չիմանին փող եմ տվել ասենք թե կա բան եմ քաշել ինչ ինտերնետ եմ քաշել ուզում եմ աղբեջան հանգիստ բանկ ունեմ հաշիվ ունեմ մուծեմ գնա չէ պիտի գաստեմ մուծես այսօր գտնեմ զապիսները այստեղ հասցրեցին կեսը չեմ արել բայց կեսից արդեն սկսեցի ձայնագրել որտեղ իրանք դահքի ձայնագրությունները ոնց որ մնացած հիմնարկներն են անում չեն ձայնագրում այն որ զգուշացնում է ձեզ զգուշացնում են որ ձայնա չեն ձայնագրում որտեղ իրանք անգրագիտությունը կերևա Դուք զանգարել եք հարկատի կատարումն ապահովող ծառայություն Կենտրոնական նավթի բաժիններին միանալու համար Սեղմեք 1 Երևան քաղաքի բաժին Աչափնյակ և Դավթաշեն բաժին միանալու համար Սեղմեք 1 Դուք զանգարել եք հարկատի կատարումն ապահովող ծառայության Արաբքի և Քանաքեռզեքթուն բաժին Եթե գիտեք ներքին հեռախոսահամարը հավաքեք այն Առավոտից փորձում ենք հարկադիրի մուծումն ալո ալո ես ուզում եմ իմ հարկադիրի մուծումները անեմ առավոտից չի ստացվում մոտս Եկեք հարկադիր կատարման ծառայություն հարկադիր չեմ ուզում գամ ես մուծեմ ես ուզում եմ բանկում մուծեմ այդտեղ խոլերա է հերթ է կորոնավիրուս է ինձ կարաք օգնեք բանկում ես մուծում անեմ սա պետք է այո
Ձեր տվյալները ասեք, մուծեք։ Իմ տվյալները ասում եմ հաշվի համար են ուզում, չեք կարում հաշվի համար տրամադրեք։ Ես պիտի ձեզ ոտերը գնեմ, որ պետության մուծում անեմ, ձեր անունը ասեք։ Եկեք ես դուք ես հաշվի համար ուզեցիք, բայց ես Ես չտրամադրեմ։ հանգել եմ սրանից մի ժամ առաջ, տարայից Ես ընդմիջում աղի, ես տեղ չեմ եղել, չգիտեմ ով է Հա, լավ, պատասխանել։ կներեք։ Ստիպված ես ձայնագրեցի։ Ես կդնեմ խոսալուց հետո վերջում կդնեմ ձայնագրությունները այսօրվա։ Կիսատ բռատ մի երկու բան արեցի։ Ինքներդ կտեսնեք ինչ վիճակի են մարդու ասում։ Ուրեմն տենց իրավաբանին խնդրեցի, իրավաբանս արդեն 4 ամիս, 5 ամիս է գլուխ է կոտրում, որ ճշտի այդ ոնց եղավ, ոնց հասավ 1.400.000-ի, նամակներ ա գրում պեկ, նամակներ ա գրում այստեղ այնտեղ, պատասխանները ամեն նամակի մի ամիս, 2 ամիս, 3 ամիս, տենց հունվարից ձգվեց մինչև հիմա։ Ուրեմն սրանց նպատակը մեզ ամեն ձև այս երկրից քշելն է։ Հասցնել այն վիճակի, որ դու նադա ելնես։ Իրանց պետք չի որ դու մուծես, ես պետք է որ դու չմուծես, պրոստը նադա ելնես, ինչ ունես, չունես, ծախես, թողես, գնաս, զզվես։ Զզվստեն բարդակ։ Ով կուզի բարդակում ապրի, ոչ մեկ, չէ։ Մի խոսքով։ Տեսա ոչի չի ասում ընկերներս ասին Աշակ, մեր միսիան ուրիշ է։ Մենք որոշել ենք, որ այս երկիրը պիտի զարգացնենք, առաջ գնա, այսօր այս իշխանությունն է, վաղ այն իշխանությունն է։ Մենք արի նորից ներդրումը Արցախում արեցինք, տարավ այս իշխանությունները հանձնեց այդ ներդրումները Թուրքին, իրենց հարազատ աղբերներին։ Տարան հանձնեցին։ Ջհանդամ, իրանց լեզվով է մեզ խոսում, որ հասկանան։ Ջհանդամի գյորը տարան հանձնեցին, լավ։ Մենք իրանց համար չենք արել, մենք արել ենք դա ուրիշ նպատակով, որպեսզի Քարվաճարի շրջանը զարգացնենք եւ այլն։ Հիմա որոշեցինք, որ մեռնում է, հիմա էլ էսա մեռում, այն կորցրեցինք, հանձնեցին։ Հիմա էլ սա է հանձնում։ Տղեկ եկեք մի բան անենք, եկեք այս երկիրը ոտի կանգնացնենք, վաղ թե ուշ իշխանությունն է փոխվելու է, գալու է վերջի վերջո մի իշխանություն, որ ներդնողներին եւ մնացածին եւ այլն ոչ թե խոսքով ստից խոսան։ Եկեք նորից փորձենք, նորից հիմա այստեղ ներդրում անենք։ Պայմանավորվեցինք ընկերներով, նույն ընկերություններով բանով անենք։ Խոչընդոտը հանդիսանում դահքում իմ պարտքերը։ Լավ, որոշեցինք։ Այդ չհարցնենք, գնանք այսօր այդ բոլոր պարտքերը մուծենք։ Միջև $5,000 պարկ է ինչ-որ։ Գնանք մուծենք, պետք չի, չենք ուզում իմանանք, ախպեր, գրացան պարտքես, գնում ենք մուծենք, որտեղ չի լինում իմանալ ինչի համար, չկա ձև է իմանալու։ Քեզ մի հատ վարույթի համար են տալի, ես ինչ են ասում, կլսեք այսօր զանգում ենք անգրագիտության վերջի աշճան, իրանք էլ չգիտենք ki, մենակ ասում են արի ներքևի կասայում մուծի։ Ես էլ երդվել եմ, չեմ գնալու։ Պրինցիպի հարցը չեմ գնալու ընդեղ այդ հերթը կանգնե, որ ինձ ասեն գնա տուն, նամակը գա, հետո նամակը գա, ասա նույնիսկ այստեղ հետ կանգնի։ Եղել է արդեն, ես չի որ օդից եմ ասում։ Ենթադրություն չեմ անում, գլխից եկածն եմ ասում։ Նայ անջատից։ Առավոտվանից փորձում եմ ես դահքի մուծում անեմ, խեղճ բանկի աշխատողները մեռան փորձելով, դահքում նստած են անգրագետների միությունը։ Ոչ մի ձև չեն կարող ասեն, թե ոնց մուծում անենք։ Միակ ձևը որ ասում են, եկեք ստեղ, ընդեղ էլ խոլերա է։ 200 կիլոմետրանոց հերթերա կորոնավիրուս են ուզում վարակեն, չենք ուզում գնանք ընդեղ, ուզում ենք բանկում քաղաքակիրթ ձևով մուծում անենք, չի ստացվում, ալո։ Դուք զանգահարել եք հայկական կատարումն ծառայել։ Աչափնյակ եւ դատաշինարի։ Դուք զանգահարել եք հայկական։ Ալո։ Ես լսում եմ։ Ուրեմն Արշակ Զաքարյան անունս, առավոտվանից փորձում եմ դահքի մուծում անեմ բանկի աշխատողների հետ միասին։ Նոր փոխանցեցիք դուք հարկադիրի աշխատողին, որը որ ոստիկանությունից է։ Այ ավտորով են զուգում, հա։ Հիմա գային իմ ավտոն տարել է, որտեվ դահքը կալանք է դրել իմ ավտոյի վրա։ Ես ես արդեն քանի օր փորձում եմ մուծեմ, չեմ ուզում գամ Հալաբյան ասնեմ։ Ուզում Ծավալով հա ձեր պաստը կազմում է 245,500 դրամ։ Դրա միլիոն
դե որ այն աղջիկը որ ձեզ փոխանցել են, առավոտից ես իրանց փորձում եմ բացատրել, որ իրանք աշխատել չգիտեն։ 10 անգամ ասեցի, որ ես ճոն չեմ մուծում այս պահին։ Մուծում եմ իմ հարկայինի պարտքը, որ դահակը դրել է 1.464.000։ Հիմա ես ոնց հետ փոխանցեք այդ աղջիկին բացատրեմ, թող ինձ համար տան, մուծեմ, նուժելի ես պիտի ինգնեմ պետության ոտերը, որ փող մուծեմ։ 9-ից ժամը ցավը տանեմ, ես ընկած եմ այս բանկերում։ Հա։ Ինձ մի մարդու մի ասեք, որը կարող ասի ես ոնց մուծեմ բանկում իմ պարտքը։ Ես օպերատոր չեմ, որ ինչ-որ մեկին ձեզ մի կատիշ տատարող եմ։ Իսկ ես հարկայինի մուծում պետք է անեմ, ձեր դահքի կողմից 1.400.000 վարույթի համար ասեմ մի հատ նայեք։ Ձեր անուն ինչպես է։ Արշակ Զաքարյան։ Անգելի Արշակ, դուք դարձել եք Աջափնյակ Արաբկիր բաժին։ Այո։ Որքանով ճիշտ կլինի, ես ձեզ տամ սխալ հաշվի համար, ու ձեր գումարը գնանստի ուրիշ հաշվի համար։ Քանզի ես չգիտեմ իրական։ Դուք ոստիկանություն եք տվել, հիմա այդ մարդը ասեց ես մենակ ոստիկանություն, դուք ճանապարհային ոստիկանության համար եք, չէ՞, դա այդ հաշվի համար եք ուզում։ Ոչ, ես ուզում եմ հարկայինին, պետքին։ Հարկայինում ես Ալո, բարև ձեզ։ բարև ձեզ։ Մի հատ կարծեք ինչ հաշվի համար եք ուզում դուք։ Ես ուզում եմ վարույթի համար ասեմ, նայեք ձեր մոտ 064 Հələ մի րոպե, հետո չնապեք։ Ինչ հələ մի րոպե։ Վարույթի համարն եմ ասում, որ ուզում եմ մուծում անեմ 1.464.000։ Դա հարկայինի գործա չէ։ Այո։ Ահա, ուրեմն զանգում եք պետք բաժին, այնտեղ հնարավոր է դա տոկոսով աճող գործ լինի, որպեսզի դες հստակացնեն ինչքան պիտի վճարեք։ Դահակից ինձ թուղթ ա եկել, որ այսքան վճարեմ։ Հիմա ես բանկում եմ առօտից ուզում եմ վճարեմ։ Դուք չունեք ձև ասելու հաշվի համար։ Ներքինը, նայեք, տարբեր բաժիններ են։ Դուք հիմա Արաբկիր Աջափնյակ Դավթաշեն բաժին եք զանգահարել։ Այո, որտեղ ես Արաբկիրից եմ։ Ձեր պարտքը կապ չունի, որ Արաբկիրից եք, ձեր վարույթը գտնվում է պետբյուջեի օգտի մրցակցությունների բաժնում։ Զանգահարեք, ասեք թե ով է հարկադիր կատարող, որոշման տակ ինչ է դրած։ Ուր զանգահարեմ հիմա ես։ Որոշման տակ ինչ է դրած այդ Որոշումի իմ ձեռը չկա, ես գնացել եմ գային ավտոս տարել է, գնացել եմ վերսեն, ասել են գնա 1.464.000 հարկադիր ունես մուծելու։ Հիմա ես եկել եմ ուզում եմ այդ մուծումը բանկում անեմ, գնամ ավտոս վերստեմ։ Առավոտից ես այդ գործի վրա եմ, չեմ կարում ես անեմ։ Դուք դուժելի չունեք ձև, որպեսզի քաղաքական երկիր եք ասում, ես եք անում։ Չկա ձև, որ ես ձեզ մուծում անեմ, թե ես գնամ ասեմ Թրամփին դիմեմ։ Եթե ձեզ միացել են բաժին, սխալ են միացել ուղղակի։ Հիմա փորձենք օգնել ձեզ։ Ասեք հələ կոդը 06 հետո 46 46 06 22 Ես ամբողջ բանկի հաճախորդներին անհանգստացնում եմ այսօրվանից։ Դա սխալ են միացում։ Ես չեմ միացնում, դուք եք միացնում, աղջիկ ջան, ես ընդհանրապես զանգում եմ, ասում եմ, խնդրում եմ, փողերս մցրեք պետական բյուջե։ Հա? Մի հատ էլ երևի գնամ։ Ընդեղ եմ գնացել, ասում են աշխատողը արդեն ստեղ չի աշխատում։ Ասում եմ, բա ինչ արեմ։ Մի հատ էլ կոդը կգնեք դուք, հա։ 064 064 606 606 22 22 Se քանի օգանքեցվա Օսկարի քանի օգանքեցվա Օսկարի Ես ասել եմ ընդհանուր մի գործ եք վճարելու, ամենական ճանապարհային ոստիկանության ակտերը։ Ես ուզում եմ ընդհանրապես վճարեմ, բայց դուք ձև չունեք, գոնե հələ ես մեծը վճարեմ, հետո տերմինալով մնացածը փակեմ։ Ես ուզակի խուսափում եմ գամ մի անգամ եկել եմ ձեր մոտ, այդ կյանքում որ ինձ գնդակարել էլ ձեր մոտ եկողը չեմ։ Այդքան ժամ հերթ կանգնեմ, որ ասեն աշխատողը էլ չի աշխատում, մեր մոտ չգիտեն գործը դուրա։ Դրա համար եկել եմ բանկ, ուզում եմ մուծումներ անեմ, պրծնեմ ձեզանից։ Բայց դուք գիտեք, որ բանկով վճարեք 3 օր հետո նոր։ Ջանդամը լինի, թող մի շաբաթ հետո լինի, թող լինի պրծնեմ ձեզնից։ Այսօր, ասեցին զուշացնեմ,
ձեզ իմանամ։ Խնդրեմ, ինձ մենակ ես դες արեք պրծնեմ այդ դահ կոչված դժողքից։ Սպասեք հիմա մի ասնեմ, դեք բաժին թող հաշվի համարը ասնեք, մի րոպե։ Դինգնենք ոտերը, որ խնդրեն, որ փողնուցեն։ Անջատ։ Հարեսան։ Անջատ եմ։ Զանգարել եք հարկատի կատարան ապահում։ Աչապնյակ և դավտաշեվար։ Զանգարել եք հարկատի կատարան ապահում ծառայության։ Զարգացած երկիրն է։ Շրջան վարկի սուպրուսանի $40,000 և 10 միլիոն երկ։ Անջատում են, արդեն չեն ուզում խոսան։ Այս մարդիկ ուղղակի անգրագետ են, ուղղակի չգիտեմ։ Հարկատի կատարան ապահում։ Ուղղակի դրել են նամակ գրել, մարդուց փող ուզում։ Հաշվի համար պետք է ասեն ընդհանրապես, չէ, էդի սխալ է։ Ճանապարհային ոստիկանություններ։ Ուծելու են գնալ կորեր։ Հա, անջատում են։ Սրիկա են, էլի, սրիկան էլ ո՞նց ալնում։ Նայի պետության գլուխ կոչյալ, նայի ինչ վիճակում ես գցում մարդկանց, որ ուզում է պետության բյուջե փող բուծել։ Դուք զանգարել եք հարկատի կատարման ծառայության հրապկի երկրնակերդեցուն բաժին։ Եթե գիտեք մեկի հեռախոսահամարը։ Արդեն համարը տեսան չեն վերցնում։ Ումս հիմա զանգեմ։ Ոնն էլ զրում եկով։ Ես ուզում եմ, որ ես արաբկիրի սաղ աշխատողներին կամ տանեք կրթեք, որտեղ ես առավոտից իմ ամեն ինչ թողել եմ, որ պետ բյուջե փող մուծեմ, եւ ես կաղճիկները հերթով վերցնում են, մեկի մյուսի վրա գցում են եւ ոչ մեկ անգրագետները մի հատ հաշվի համար չեն կարող նստել։ Որ ես մուծում եմ։ Զանգել եմ։ Հա՞։ Զանգեց մեկը քեզ։ Լավ, անջատ էդի։ Լավ, շնորհակալություն, ինչ ասեմ, չի նու։ Վերջը գնացի այսօր, զանգեցի, գնացի ոստիկանություն։ Ճանապարհային, որտեղ մեքենաս տարել է։ Ասացին, որ արդեն մեքենան ոստիկանությանը ճողին չի պատկանում, այլ պարեկային ծառայությանը։ Մոտեցա պարեկային ծառայությանը, շատ բարեհամբույր տղա էր, ինձ էլ ճանաչեց եղնիկներում ծառայել այն ժամանակ, որ ես գնում էի դիրքերում եւ այլն, շատ լավ տղա էր։ Այս տղան փորձեց օգնել, բայց նախ մեքենան չէր գտնվում, հետո գտան սիստեմում, որտեղ ընդամենը ցույց տալի, որ ես պետք է մուծեմ 1,395,000, որպեսզի մեքենան կալանքից ելնի, դուրս գա։ Ուր գնամ։ Ասում են, չգիտեմ, դե դահք պետք է, զանգում եմ դահք, ասում եմ, լսեք, ես ունեմ մուծումներ անելու, ասում են, այո, 1,464,000,
Այնտեղ ուրիշ թիվ է գրած, այդտեղ ուրիշ թիվ են ասում։ Ասում եմ լավ, ես ուզում եմ գնամ հիմա բանկում մուծում անեմ։ Ասում է, չէ, պետք է գաք կամ գնաք տերմինալ։ Ասում եմ ինչու, բանկերը ինչի համար են։ Ես ուզում եմ գնամ բանկում, հաշվի համարը տվեք եւ վարույթի համարը տվեք, գնամ բանկ։ Բա լավ, գնացեք բանկ, մի հատ համար տվեց, վարույթի համար 640266 եսի ինչ։ Գնացեք, տվեք բանկի աշխատողը, գնացի ճանապարհին տեսա Կոնվերս բանկ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Արշակունյաց փողոցի վրայի այդ մասնաճյուղին Կոնվերս բանկի, այսօր ամբողջ օրը իմ հետ կառավարիչից բռնած աշխատողներով վերջացած հաճախորդներով հանդերձ մարդիկ sense հավաքվել էին, բալետ էին անում, որպեսզի Արշակ Զաքարյան քաղաքացի գնա պետբյուջեին խնդրի աղաչի ոտեն ընկնի ասի թակավոր ապրած կենա հարկերդ եմ բերել ուզում եմ մուծեմ խնդրում եմ վերցրեք որ ես մաքրեմ այդ պատմությունը պրծնեմ ձեզնանից ձեր դժոխքից պրծնեմ ու գնամ այս երկրում նորից ներդրում անեմ փորձեմ նորից մի բան սարքել փորձեմ նորից այս երկրում որ մարդիկ ոչ թե փախտեն 29000 մենակ այս կիսամյակում Ռուսաստանի քաղաքացիություն է ստացել քանի հազար արդեն գնացել են Եվրոպա դատարկում են Հայաստանն առանց հայերի երկիրը առանց հայերի ծրագիրն են իրականացնում մենք էլ փորձում ենք այս ձևով օրինական ձևով դրա դեմն առնել աշխատատեղեր ստեղծել հետաքրքրություն ստեղծել նորից տուրիստներին հետ բերել չէ որ մենք համարվում ենք լավագույն ուրեմն երկրներից մեկը այսօր տուրիստները գալիս են այստեղ կամ պետքա լինել խելագար կամ պետքա գան այստեղ սրսկվելու այդ ինչ է պատվաստանյութի մեկը իրանց դա ձեռա տալի թիվ են գրում խնդալու էլ է էլի ասպա ուրիշ երկրներում ավտո են տալի այդ պատվաստումների շահարկում են մեր մոտ էլ տալիս են թատրոն երեք կարծացի գրածա որ պատվաստումների մասնակցած մարդիկ խաղարկության են մասնակցելու թատրոնի օպերայի տոմս են տալու թատրոնը մեր կյանքն է ինչ էսե որ դպրոցում բերում են նաղդում էին վրեկները այդ տոմսերը հիմա էլ որոշել են որ գնաց պատվաստես այդ տոմսերից քո վրա կնաղդեն այն էլ խաղարկությունով երջանկություն է պատկերացնում գնում ես պատվաստես որ թատրոնի տոմս տան 1000 դրամանոց քեզ գնում ես կյանքդ վտանգի ես ենթարկում չգիտես ինչ պատվաստանյութ է ինչա կամ թե թեկուզ լավ ես անում պատվաստում ես միգուցե եւ այդպես է պետք չեմ ուզում ես հանդիսանամ մարդ որը դրա դեմ խոսա որովհետեւ կարող է օգուտ է ես բժիշկ չեմ բայց անձամբ ես փորձում եմ հեռու մնալ շփումներից բան եւ չվարակվել ոչ թե գնալ եւ պատվաստվել որ չգիտեմ արդյունքում ինչ կլինի իմ քրոնիկ հիվանդության վրա դա ազդում է թե չի ազդում այս երկուսի իմ հիվանդությունից հասկացող բժիշկ գոյություն չունի այս հիվանդությունից մենակ արտասահմանում են հասկանում Ջանդամը գյորը գնացի բանկ բանկի աշխատակցությունին շատ սիրալի շատ շնորհակալ եմ եւ կառավարիչ եւ բոլորին մարդիկ իրոք ցանկություն ունեն օգնելու ասում հարգելի քաղաքացի եթե ես հիմա այս ձեր ասած վարույթը խփում եմ բացում ինձ ոչինչ չի տալիս զանգում եմ նորից դահ նորից վերցնում եմ անշնորհք աղջիկ են ասեմ անշնորհք են ինքներդ կտնակ որ անշնորհք են ոչ ուզում են լսեն ոչ ուզում են մանրամասն հələ են կեսի եմ ձայնագրել միջև այդ ինչքան բաներ են ասել անգրագիտության գագաթնակ է չեք պատկերացնի Զանգում ասում աղջիկ ջան, ես բանկում եմ ուզում եմ պետբյուջեին ձեր ասածով իմ պարտքերը մուծեմ։ Խնդրում եմ ինձ հաշվի համար կտակ։ Ինչ հաշվի համար։ Ձեզ համար ուզեցիք տվեցինք, այդ համարը տվեք բանկում։ Բանկի աշխատող ասեց տվեք ես խոսամ։ Վերցրեց ասեց աղջիկ ջան, հասկացեք, ես չեմ կարող ես ձեր տված 6-ին թվով ինչ որ բան վճարում անել։ Մեր ոչ երևում այդ փողը ուրա գնում։ Հա, փողը կվերցնեմ վճարում կա, բայց ուրա գնում ինչի համար, ոնց չի երևում մեր մոտ։ Խնդրում ենք հաշվի համար տվեք, որ տեսնենք այս մարդու, ուրեմն այնտեղ վարույթները տարբեր են, մեկը քաղաքապետարանին ապարտ, մեկը ՃՕ-ին ապարտ, այս տվյալ դեպքում այս մարդն ասում է, որ հարկայինից է այդ պարկը գալիս։ Եվ ձեզ ասեմ ինչից է գալիս։ Սա արդեն իրավաբանը ճշտեց վերջապես 6-8 ամսում, որ այսպիսի բան կա։ Ուրեմն այստեղ ես ունեցել եմ լցակայան, չաշխատող, որը վաճառել եմ 17 թվականին Այդ գումարով գնացել եմ Արցախում գնել եմ այն հողը, որտեղ կառուցեցինք Արի ռեզորտը, հենց նույն գումարով, այդքան գումար էր պետք։ Ներդրում արեցինք $500,000 այնտեղ սարքեցինք այդ ամեն ինչը։ Այս իշխանությունը այդ ամբողջ ներդրումը վերցրեց այսպես նվիրեց Թուրքիին։ Հիմա էլ գտել եմ, որ այն, որ ես վաճառել եմ այդտեղ լցակայանը եւ այդ գումարով գնացի այնտեղ ներդրում եմ արել, այդ գործարքի ժամանակ վաճառքի
պետք է ես ուրեմն $4,000 մուծեմ պետությանը։ Ոչինչ, որ $500,000 այս պետությունը վերցրեց եւ նվիրեց ստորագրությունով պետության, այսպես ոչ բարող ղեկավարին նվիրեց Թուրքին, ոչինչ, մի հատ էլ 4,000 մուծի, որ դու ռիսկ ես արես տեղի, ուրեմն լծակայանը վաճառել ես, գնացել ես Արցախում, իմ ընկերոջ Ալիևի հողը անօրինական առել ես, Արցախի հանրապետություն, այսպես ասած, իրես մեր կողմից չընդունված պետության կողմից հող ես առել, մի հատ էլ պիտի տուժ վճարես։ Լավ, այդ մի կողմ քաղաքականությունից գցեցինք, սիգտ իրարեցինք։ Հիմա եկել եմ մուծելու աղբեր ջան, դուք եք ճիշտ, դուք անգրագետներ եք, այս երկրում միշտ անգրագետներն են ճիշտ։ Գրագիտությունը, քաղաքակրթությունը եւ այլն երբեք չի կարող ճիշտ լինի։ Այս երկրում պետք է լինի բռի էշ համբալ չոբան, դեբիլի ասածն է ճիշտ, մնացած ոչ մեկի ասածը չի ասնում, որովհետեւ ինչ որ մի դեբիլ այդ հորին էլա որ պետք է քերթեն քաղաքացուն մի ուժ դեբիլ էլ ասում է քերթում եմ, մնացած այդ արանքում հանգամանքներ, ուրեմն թե այս դեպքում ինչ, թե այն դեպքում ինչ չկա գրած։ Ոնց է մեր սահմանադրությունը գրած, նույն ձև սահմանադրությունը ոնց են այսօր մեկը ասում է էսա ճիշտ, մեկը ինա ճիշտ, սահմանադրական դատարանները ասում է որ դու ես ճիշտ, որ դու ես ճիշտ, вообще չկա ճիշտը։ Չէ, բոլոր հարցերը ինչ որ պարզվում որ հստակություն չկա։ Չկա գրած որ այ բի դեպքում ինչ են անում։ Գրել են, անցել են առաջ։ Հիմա բանկից զանգում են մի քանի անգամ, մի քանի աղջիկ են վերցնում, բայց ոնց որ միշտ նույն աղջիկներ է, բայց ինքը ասում է ես ձեր հետ չեմ խոսացել։ Լավ աղջիկ ջան, նրան եմ նորից բացատրում, ես բանկում եմ։ Ցույց է տալիս, որ ունեմ այսքան պարտք, ուզում եմ վճարեմ։ Ինչպես վճարեմ։ Ասում է գնացեք տերմինալով վճարեք, եթե չեք ուզում գահ դակ։ Լավ ասեցի, բանկից միլիոն ընդհանուր կանգնես որ դակին 1,787,000 այդ պահի դրության պարտք է։ 1,787,000 բանկում, ուրեմն կախի կաստելուց հետո մոտենում եմ այդ ուրեմն տերմինալ կոչվածին։ Տղայիս հետ մի ժամ փող են գցում, 1,700,000 պատկերացեք, գցում են, ցույց է տալիս, որ ձեր պարտքը դակի 1,700,000 գցեցինք, 1,754,000-ը գցեցինք, 787,000 եսիմ ինչքան գցեցինք ու վճարել, սխում ենք վճարել, հանեց ինչ-որ 4,000 դրամ։ Ասես դուք դեռ ունեք 1,750,000, այստեղ 750,000 դեռ փող ունեք, բա դա ինչ վճարենք։ Նորից դահկի էջը, ուզում եք ուրիշ վճարում անեք, այո, դե մտածեցի երևի պիտի բոլոր վարույթները հերթով սեղմեն վճարել։ Մտնում ենք այնտեղ, վճարումը սեղմում ենք, ուրեմն ավտոմատը 300 դրամ բանը գործարքի համար փողը տանում է, վճարում չի անում, գրում է գործարք հնարավոր չի իրականացնել։ Նորից ենք, ոչ մի 3,000 դրամի 300 դրամներով տարավ, բայց գործարք չկատարվեց։ Վերջը, այդ խեղճ բանկի կառավարիչը զանգում է տերմինալի, ուրեմն տերմինալի այդ բաժնին։ Այս մարդիկ այդ փողը հայտ են հանում։ Մի քանի ժամ է տևում դա, բանկը կանխիկացնում է այդ 1,750,000 ինձ հետ է տալիս։ Նորից ենք զանգում դահ, նորից ենք փորձում վճարել, նորից են ասում զանգենք միացնենք ես ինչ, զանգում եմ ես ինչին, ես ինչը բարձում է զբաղվում է ճանապարհային ոստիկանության, ասում է ես կարամ քո տուգանքները ասեմ մի հատը, դու մուծի ընդհանուր գումարը, այդ մի հատով թող գնա, ախր դա ոստիկանության չի, դա հարկային է, մուծեմ գնա կկորի, այս կինն է ասում բանկի աշխատողը, թե չէ մուծելու էի գնար կորեր այդ 1,700,000-ը, փառք Աստծո շատ լավ բան, նորից եմ ասում, 1000 շնորհակալություն այդ բանկի աշխատողներին, ասում է տղա ջան, ես որ մուծեմ գնալու է կորի այդ փողը, չես կարողանալու հետ բերես, ոնց կարա մի վարույթով ասենք 4,000 դրամ ճանապարհային ոստիկանության խախտման համար դու մուծում ես 1,784,000, հետո դու ոնց ես ապացուցելու, որ էդի դու չես տվել այդ բյուջեի տրամար, չէր հարկային պիտի գնար, պետքա լինի հաշվի համար, նորից ենք զանգում։ Մի խոսքով, բանկի կառավարիչով, բանկի աշխատողներով, ես տարբեր հեռախոսազանգեր անգամ, ոչ մի ձև չկարողացանք։ Բարդակ միջև վերջ, բարդակ կա բարդակ։ Ուրեմն ես որպես պետության այդ բոլորին պետք է, այդ դակը պետք է ասենց վերցնել, այդ դակը 100% շատ ավելի բյուջեի վրա փող է նստում, քան նրանք փող են բերում բյուջե։ Այդքան աշխատողով, այդ նամակներով, այդ թղթի ծախսով, այդ էլեկտրոէներգիայով, այդ շենքով, այդ վարձով որ հաշվեց, այդ դակը բանի պետք չի։
դա գրփելու հիմնարկ է, բայց մեկը իրանք ավելի շատ են ծախսում։ Հիմա այդ դահակը կոչվածը մի մարդ չգտավ ամբողջ համակարգում, որ կարողանա ինձ, մեղավորիս, բազմամեղիս, հանցագործիս, ինչ ասեմ, դիվերս բանին, ինչ են ասում են, չգիտեմ, ռեցեդիվիստիս, ասի, որ իմ մեղքերի համար եկել եմ, ընկել եմ, ոտել այդ պետություն ջան, ուզում եմ բյուջեից փող մուծեմ, որպեսզի պարտքեր չունենամ, չեմ էլ ուզում իմանամ ինչի է պարտ, թագավորն ապրած կենա ասել ես պարտք ես, բերել եմ տուրքը տամ, որտե դնեմ, ուրդի դնեմ փողի քսակը, պայստը ուրդի է, մի հատ հաշվի համար չկարեցան տան, որպեսզի ես կարողանամ մուծում անեմ, վերջում ես էլ, բանկի կառավարիչն էլ, բանկի աշխատողներս էլ, հանձնվեցինք, ասեցինք անգրագետն ապրած կենա, այս երկրում անգրագիտությունն է, որ պիտի տիրե, այս երկիրը միայն անգրագետներին է պատկանում, չկարողացա մուծում անեմ, ուրեմն, ինչ պարզեց բանկի կառավարիչը, ինչ որ ձև դահկը դրել է, 0 ամբողջ, ինչ որ մուծումի թիվը նայեք, 0 ամբողջ, 8 9 9 9 9 9 9 9 եւ բազմակետ լումա ուրեմն ես պետք է տերմինալով փորձեցի մուծենք տերմինալ փողերը կերավ ստիպած եղավ բանկը հետ տա նորից գնացինք տերմինալ ասեցինք հատ մուծենք ցույց է տալիս 7500 դրամ քաղաքապետարանին ինչ որ պարտք եմ երևի կանգառի համար Ջանդամը գյորը մուծեք, չեմ ուզում իմանամ ինչի երբ ոնց, մուծում ենք, սխվում եմ մուծել նորից 300 դրամ պարզվեց, որ 0 ամբողջ 8 9 և բազմապետ, որտև չի երիքում կապիտորի վրավ այդքան թվերը ծույց տա, լումա, այսինքն 0 ամբողջ 9 լումայից, ինչ որ 0 ամբողջ 0 բազմակետ վերջում 1 լումա պակաս Իսկ ապարատը լումա վաբշե գոյություն չունի, ուր մնաց 0.899 լումա։ Հասկանում եք։ Եվ դրա համար ապարատը տեխնիկան սարքված Չինաստանում, Ճապոնիայում, Ամերիկայում խփտվում է, որ ասում է հայերը հենց հաստվեցին ապարատը խփտնվեց ռոբոտը, հիշում եք։ Մեր համար ասած դա կնես թիվա դրել մի հատ առաջին մուծում է դա 0.899 լումա, չգիտեմ ինչի համար եմ ես 0.8 լումայի, ինչ խախտում եմ արել 0.8 լումայի։ Եվ դրա պատճառով ես մնացած 1.784.000 դրամը չեմ կարող մուծում անեմ նույնիսկ տերմինալով եւ բանկով։ Այսինքն միակ ճանապարհը մնում է, որ ես գնում եմ կանգնում եմ դահքում հերթս հասնում է, ասում են գնա տուն, քեզ նամակ կգա, նամակում գալիս է որ արի դահքում կանգնի հերթ։ Հմիացեք Լավ, չեմ խելագարվում, այսքան որ չեմ խելագար, 54 տարի որ չեմ խելագարվել, այս անասունության ձեռը ընդհանուր, ներկա նախին կապ չունի, այս սիստեմը, այս անփդած, հոտած սիստեմը, հիմի ոնց անենք մենք, ինչ անենք, եթե վերևից հրամանքա ամեն ինչ արեք, որպեսզի այս մեքենան չտակ, դա ամոթ չասեք ախպեր, Ես մեքենան էլ չենք ուզում տան քեզ ես էլ աշախ, ես էլ ինչ ունես ախպեր ջան, գլխակը լտենամ, վերեն դուխով գրած չի, բայց ոնց որ թուրքական էլ չի, չէ լավը չէ, եսի չենք ուզում, հա? Ոնց անենք, ասեք ախպեր, մարդ ենք նորմալ, սորական քաղաքացի իրավաբանս չի կարում անի, ես չեմ կարում, բանկում չեն կարում, ոչ միտեղ չեն կարում, ոնց անենք, ասեք, անգրագիտության, Բարդակ, ավելի կոշտ կասե, ուղակի չեմ ուզում, բայց որ դուք, ուղակի, բոլորը դպրոց են գնացել փոքր ժամանակ, դուք գնացել եք դեբիլի, դպրոցի փոխարեն երեխեք գնում են դպրոց, այսօրվա սիստեմ աշխատողների մեծ մասը գնացել են դեբիլի, և իրան դեբիլի դիպլոմով եկել են, որովհետև հնարավոր չի, որ Դու աշխատես քեզ տանետ հեռախոսների վրա նստես աշխատես ու դու չկարողանաս
սովորական քաղաքացուն ուղղորդես, թե ինչպես դա իր քաղաքացիական պարտքը կատարի, ասենք թե ես եմ սենց գլխիս բանա այդ լուսապսական մեջքիս այդ թևերից հա սպիտակ, հրեշտակ դեբիլ է, հա դեբիլ է հրեշտակ եմ էլի, որոշել է որ առանց իմանալու մեղքս ինչի համար մենակ թե մուծեմ, եթե թագավորն ապրած կային ասելա պիտի մուծեմ, բայց էլի չես կարող անես, հասկանում եք։ Բանը գործ պիտի թողես, ոչի չոր չզբաղվես, գնաս ոտները խնդրես, աղաչես, պաղատես, պարկեսը դե պալատկա դնես, դահկի դեմը քնես, որ վերջի վերջո կարողանաս իրանց ուղարկած նամակների հիման վրա մուծում անես։ Բայց այդ մուծումի դիմաց պիտի տան, չէ՞ որ դու կարող ես հիմա գնամ մուծեմ, վաղ այդ նույն ոչխարը նամակը գրի ինձի, որ դու դեռ 1,7 զադորնովը քակակեր ես սենց կարած բան գրեր, կոմեդիա գրեր։ Մուծում եմ նորից գալիս վաղը, որ դու 1,7 ու ես չունեմ ապացույց, որ ես այդ որտեղ ես մուծել, որտեղ ինչ չեն ասում, ինչի համար եւ ուր մուծեմ։ Արդեն բառերս չի երիկում, բառապաշարս չի երիկում, բացատրեմ վիճակի աբսուրդությունը։ Թողնում եմ ձեր դատին, տեսնեմ կա այս երկրում մի օրգան, որը կզբաղվի սրանով։ Կզբաղվի սրանով ու կճշտի աղբեր այս մարդը, ինչի ա դու կարող է, ինչի չի կարող մուծի դու գանը, ինչի եք մեքենան 8 ամիս պահում։